Բարի երեկո, հարգելի հեռուստատեսողներ, օրդրատվականը շարունակում է աշխատանքը ուղիղ եթերում։ Ժամը 21-ի դրությամբ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին շարունակում է լարված մնալ։ Չեպազրույցի ժամանակ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Արամ Թորոսյանը հայտնել է, որ թե հայկական դիրքերի, բնակավայրերի ու քաղաքացիական ենթակառուցվածքների հրետակոծության և թե ներքին հանդի, վերին շորժայի, արտանիշի և սոտքի ուղղությամբ ընթացող դիրքային մարտերի կրակի ինտենսիվությունը զգալիորեն թուլացել է։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը շարունակում են ամբողջ ծավալով կատարել իր առջև դրված մարտական խնդիրները, անհրաժեշտ հակազդեցություն ցուցաբերելով հակառակորդին։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը, շարունակելով իր բացահայտ կեղծիքի գործելավոճը, փորձելով հիմնավորել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի հանդեպ լայնածավալ ագրեսիան, հայտարարություն է տարածել, թե իբր Հայաստանի Հանրապետության զինված ուժերը խախտել են այսօր ժամը 9-ից սկսած հրադադար հաստատելու մասին պայմանավորվածությունը, հրետակոծելով ադրբեջանական դիրքերը։ Ադրբեջանի պաշտպանական գերատեսչության այս հայտարարությունը բացահայտ անհեթեթություն է, քանի որ կեսգիշերից սկսած ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները ոչ մի րոպե չեն դադարեցրել հայկական դիրքերի, բնակավայրերի ու քաղաքացիական ենթակառուցվածքների հրետակոծությունն ու գնդակոծությունը։ Այս կեղծիքը ևս մեկ անգամ ապացուցում է, որ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը խորապես արհամարում է միջազգային հանրության կարծիքը, բացահայտ ստեր տարածելով Հայաստանի իբր ագրեսիվ գործողությունների մասին։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ բացառապես պատասխանել է պաշտոնական Բաքվի սանձազերծած լայնածավալ ագրեսիային։ ՀԱՊ քաղաքական անվտանգության խորհրդի արտահերտ նիստը տեղի ունեցել Հայաստանի վարչապետի նախագահությամբ տեսակոնֆերանսի ձևաչափով։ Նիստին մասնակցել են Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը, Ղրղստանի նախագահ Սադիր Ժապարովը, Տաջիկստանի վարչապետ Կոխիր Ռասուլզոդան, Բելարուսի անվտանգության խորհրդի պետական քարտուղար Ալեքսանդր Վոլֆովիչը, ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի տեղակալ Վալերի Սեմերիկովը։ Նիստում քննարկվել են հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրավիճակն ու ՀԱՊԿ հետագա քայլերը։ Ընդունված որոշումների վերաբերյալ հաղորդագրությամբ հանդես կգա ՀԱՊԿ քարտուղարությունը։ Քիչ առաջ հայտնի է դարձել, որ ՀԱՊԿ նիստում առաջարկվել է գլխավոր քարտուղարին ուղարկել Հայաստանի և Ադրբեջանի սահման, ստեղծել աշխատանքային խումբ իրավիճակը վերլուծելու համար, հաղորդում է Բելարուսական Բելտան։ Լրատվամիջոցի փոխանցմամբ առաջարկվել են քայլեր, որոնք հնարավոր կլինի ձեռնարկել օպերատիվ կարգով, այդ թվում ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի այցը հակամարտության գոտի, պետությունների ղեկավարներին մանրամասն զեկույց պատրաստելու համար և ՀԱՊԿ քարտուղարության ու Միացյալ Շտաբի աշխատակիցների թվից աշխատանքային խմբի ստեղծումը իրավիճակի վերլուծության և առաջարկությունների մշակման համար։ Հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակի վերաբերյալ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստը նշանակված է վաղը, սեպտեմբերի 14-ին։ Այս մասին 10-ին հայտնել են ՄԱԿ-ից։ Ավելի վաղ Հայաստանը նամակ էր հղել սեպտեմբերին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում նախագահող Ֆրանսիային, խնդրելով արտահերտ նիստ հրավիրել։ Անվտանգության խորհուրդն այդպիսի նամակ է ստացել Հայաստանի առաքելությունից, ասել է 10-ի զրուցակիցը։ Անտոնիո Գուտերեշն անդրադարձել է հայկական ուղղությամբ Ադրբեջանի հարձակմանը, կողմերին կոչ անելով քայլեր ձեռնարկել լարվածությունը թույլատրելու համար։ Այս մասին հաղորդագրություն է տարածել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի մամուլի խոսնակ Ստեփան Դյուժարիկը։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը խորապես մտահոգված է հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով մարտերի վերսկսման մասին հաղորդագրություններով։ Նա կողմերին կոչ է անում անհապաղ քայլեր ձեռնարկել լարվածությունը թույլատրելու համար, առավելագույն զսպվածություն դրսևորել և չլուծված բոլոր հարցերը լուծել երկխոսության և գոյություն ունեցող ձևաչափերի շրջանակ, ասված է հաղորդագրությունում։ Նշվում է, որ գլխավոր քարտուղարը նաև հորդորում է ամբողջությամբ իրականացնել նախկինում ձեռքբերված պայմանավորվածությունները։ Գլխավոր քարտուղարը աջակցություն է հայտնում տարածաշրջանում բոլոր միջնորդական ջանքերին։ ԵԱՀԿ գործող նախագահ Հայաստանի արտաքին գործերի նախարար Զբիգնև Ռաուն և ԵԱՀԿ գլխավոր քարտուղար Հելգա Մարիա Շմիդտը Հայաստանին և Ադրբեջանին կոչ են արել անհապաղ դադարեցնել կրակը։ Հիմնվելով տարիների փորձի և փորձագիտական գիտելիքների վրա, ԵԱՀԿ-ն պատրաստ է օգնել։ Մենք բոլորս սկսում ենք տարածաշրջանում կայուն խաղաղության և բարգավաճման հասնելու ընդհանուր նպատակը, ասել է ԵԱՀԿ գլխավոր քարտուղարը։ Միմյանցից անջատ որոշակի ակտիվություն են ցուցաբերում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները։ Ռուս համանախագահ այսօր Երևանում էր, նրա ամերիկացի պաշտոնակիցը Բաքվում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է ԵԱՀԿ Մինսկի խմբի ռուսաստանցի համանախագահ, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի հատուկ ներկայացուցիչ Իգոր Խովայևին։ Զրուցակիցներն անդրադարձել են Ադրբեջանի կողմից Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ ձեռնարկված ագրեսիային և ստեղծված իրավիճակի հաղթահարմանը վերաբերող հարցերին։
Խովաևի հետ հանդիպել է նաև Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Նախարար Միրզոյանը նշել է, որ Ադրբեջանն իր առավելապաշտական նպատակներին ուժի միջոցով հասնելու փորձերով տորպեդահարում է տարածաշրջանում խաղաղություն հաստատելու հայկական կողմի ջանքերը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարը նշել է, որ հատկապես ստեղծված իրավիճակում հայկական կողմն ակնկալում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության և համանախագահ երկրների ակտիվ ներգրավումը։ Ավելի վաղ Հայաստանի Հանրապետության պաշտոնատար անձանց հետ հանդիպել էր ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ, ԱՄՆ պետքարտուղարի Կովկասի հարցով բանակցությունների գծով հատուկ ներկայացուցիչ Ֆիլիպ Ռիկերը, հայտնելով ԱՄՆ աջակցությունը տևական խաղաղության հասնելու Հայաստանի և Ադրբեջանի դիվանագիտական ջանքերին և Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորմանը։ Այնուհետև Ռիկերը մեկնել է Ադրբեջան։ Հայ-ադրբեջանական սահմանին ռազմական գործողություններին անհապաղ դադարեցնելու կոչ է արել ԵԱՀԿ-ում Լեհաստանի նախագահությունը։ Դիվանագիտական ճանապարհով ձեռք բերված առաջընթացը չպետք է վատնել։ ԵԱՀԿ-ում Լեհաստանի նախագահությունը պատրաստ է աջակցել գայուն լուծմանը, ասվում է հաղորդագրության մեջ։ Թվիտերյան գրառմամբ արձագանքել է նաև ԵԱՀԿ-ում Միացյալ Նահանգների մշտական ներկայացուցիչ Մայքլ Կարպենտերը։ Հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով ռազմական գործողություններն ու տեղեկությունները Հայաստանում քաղաքացիական օբյեկտների դեմ հարվածների մասին անընդունելի են և պետք է անհապաղ դադարեցվեն։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը չունի ռազմական կարգավորում։ Դիվանագիտությունը պետք է հաղթի, նշել է նա։ Նինա Հայրապետյան, Օր Լրատվական։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը խոսել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ և փոխանցել Միացյալ Նահանգների խորը մտահոգությունը հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով ռազմական գործողությունների, այդ թվում Հայաստանում գնդակոծությունների վերաբերյալ։ Այս մասին հայտնել է ԱՄՆ պետքարտուղարության մամուլի խոսնակ Նեդ Փրայսը։ Պետքարտուղարն ընդգծել է զինված ուժերի դուրսբերման անհրաժեշտությունը և վարչապետ Փաշինյանին խոստացել է, որ Միացյալ Նահանգները պնդելու է անհապաղ դադարեցնել ռազմական գործողությունները և ձգտել Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղ կարգավորմանը, ասել է Նեդ Փրայսը։ Ավելի վաղ Էնթոնի Բլինքենն Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին հորդորել էր դադարեցնել Հայաստանի դեմ սանձազերծած ռազմական գործողությունները։ Սպիտակ տունը Հայաստանին ու Ադրբեջանին ուղիղ երկխոսություն հաստատելու կոչ է արել։ Սպիտակ տան ներկայացուցիչ Ջոն Քիրբին այսօր նշել է, որ հայ-ադրբեջանական սահմանին շարունակվող հարձակումների մասին հաղորդումները, ինչպես նաև Հայաստանի ուղղությամբ գնդակոծություններն ու քաղաքացիական ենթակառուցվածքներին հասցված հարվածները շարունակում են իրենց մտահոգել։ Քիրբին հայտնել է, որ Սպիտակ տունն ակտիվ շփումների մեջ է Հայաստանի և Ադրբեջանի կառավարությունների հետ, հասկանալու համար, թե ինչպես կարող են դադարեցնել բռնությունները։ Սպիտակ տան ներկայացուցիչը կրկին վերահաստատել է իրենց դիրքորոշումը, որ այս հակամարտությունը ռազմական լուծում չունի, կոչ արել խուսափել հավելյալ բռնություններից։ Մենք նաև հորդորում ենք երկու կառավարություններին հաստատել շփման ուղիղ միջոցներ, այդ թվում դիվանագիտական և ռազմական խողովակներով և հանձնարու մնալ ճգնաժամի դիվանագիտական կարգավորմանը, ասել է նա։ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի նախագահողը և Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նախագահը հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող ռազմական գործողությունների առնչությամբ կոչ է անում թույլատրել լարվածությունը և հարգել հրադադարը։ Ադրբեջանական զինուժի ձեռնարկած ռազմական հարձակման առնչությամբ Իռլանդիայի արտգործնախարար Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի նախագահ Սայմոն Քովենին և ԵԽԽՎ նախագահ Թինի Քոքսը մասնավորապես հայտարարել են, որ ռազմական ուժի կիրառումը բացարձակապես անընդունելի է Եվրախորհրդի անդամ պետությունների միջև վեճերը լուծելու հարցում։ Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղապահ զորակազմի պատասխանատվության գոտում հրադադարի ռեժիմի խախտումներ վերջին մեկ օրում չեն արձանագրվել։ Տեղեկագիր է հրապարակել Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։ Արցախա-ադրբեջանական շփման գծի ողջ երկայնքով ժամը 9-ի դրությամբ իրավիճակը շարունակում է հարաբերականորեն կայուն մնալ և էական միջադեպեր չեն արձանագրվել նախորդ օրվա համեմատ։ Այս մասին հայտնում է Արցախի տեղեկատվական շտաբը։ Քանի որ Ստեփանակերտ-Երևան միջպետական ճանապարհի տարբեր հատվածներ մոտիկ են ռազմական գործողությունների վայրերին, այն երթևեկության համար կարող է վտանգավոր լինել։ Հաշվի առնելով իրավիճակի ողջ լրջությունը, հորդորում են քաղաքացիներին այս ընթացքում երթևեկել միայն խիստ անհրաժեշտության պարագայում։ Իրավիճակի հնարավոր փոփոխության դեպքում տրվի անհրաժեշտ տեղեկատվություն։ Բնակչությանը հորդորում ենք պահպանել հանգստություն և զգոնություն, հետևել միայն պաշտոնական տեղեկատվությանը, ասված է հաղորդագրությունում։ Ուղերձը հղել Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսը, հայրապետական ուղերձի հիմնական հորդորը միասնականությունն է ընդդեմ ընդհանուր մարտահրավերի։
Ակնհայտ է, թշնամին չի փոխվել, չեն փոխվել նաև նրա նկարտումներն ու մտադրությունները։ Արկա իրադրության մեջ թույլ չպետք է տանք, որ անմիաբանություն ու ներհասարակական բևեռացումները մեզ առաջնորդեն նոր պարտությունների, պարտադրված խաղաղությունը, նոր զիջումների, մեր միասնականությամբ և հայրենիքի հանդեպ հավատարմությամբ պետք է դիմակայենք նաև այս փորձությանը։ Արդ մեր կարողություններն ու հնարավորությունները ազգային ողջ ներուժը համախմբենք և սատար լինենք հայոց բանակին և հայրենիքի կարիքներին։ Չերկմտենք և գործենք առհայրենին սիրով և պատասխանատվությամբ, ամենայն հանձնառությամբ յուրաքանչյուրս մեր պատասխանատվության ոլորտում անենք կարելին, հանուն անկախպետականության անսասանության, հանուն մեր ազգի հարատևության։ Մեծի տան Կիլիկիո Արամ առաջին կաթողիկոսը պատգամ է հղել Հայաստանի դեմ Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության հողային ամբողջականությունն ու գերիշխանությունը վտանգող ճակատագրական այս կացության դիմաց անհրաժեշտ է դուրը թակել բոլոր բարեկամ և ոչ բարեկամ երկրների, մոտ և հեռու ղեկավարների, շրջանային և միջազգային կազմակերպությունների։ Անհրաժեշտ է հայոց բանակի կողքին համահայկական ու համաժողովրդային դիմադրության զանգը հնչեցնել։ Հարկ է դիմել համահայկական դիմադրության, ամրապնդելով մեր ներքին միասնականությունը Հայաստան Արցախ Սփյուռք ղեկավարների շուտափույթ ու միատեղ հանդիպումով և մեր ողջ ազգին մարդուժի ու ներուժի համախումբումով։ Մասնավորապես ասված է Արամ առաջինի պատգամի մեջ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունն նորվա ընթացքում տեսանյութ է ներկայացրել, որտեղ հստակ երևում էր, թե ինչպես են հայկական կողմին դիվերսիաների մեջ մեղադրող Բաքվի զինվորականները մեծ խմբով գրոհում հայկական դիրքերը։ Նույն տեսանյութում երևում է նաև հարձակվող ստորաբաժանման նահանջը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է Հայաստանի հետ սահմանին էսկալացիայի հետևանքով իր զինծառայողների մահվան մասին։ Զոհվել է 50 զինծառայող, որոնցից 4-ը զինված ուժերից, 8-ը պետական սահմանային ծառայության զինծառայողներ, ասվում է ռազմական գերատեսչության մամուլի ծառայության այսօր տարածած հաղորդագրության մեջ։ Ժամը 15:58-ին Վայոց Ձորի մարզային ճգնաժամային կառավարման կենտրոնը հանձնաժողով է ստացվել, որ Ջերմուկ քաղաքին հարակից անտարածածկ տարածքում հրդեհ է բռնկվել, ասվում է Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարության հաղորդագրությունում։ Ըստ աղբյուրի, այն, որ հրդեհները սկսվել են մարտական գործողությունների արդյունքում, միանշանակ է այն տարածքներում, որոնք դիտարկվում են հակառակորդի կողմից հրդեհաշիջման աշխատանքներ չեն կարողանում իրականացնել, մնացած հատվածներում, որոնք չեն դիտարկվում, իրականացվում են հրդեհաշիջման աշխատանքներ, նաև հերթապահություն։ Հրդեհի 4 օջախկա Ադրբեջանական զինված ուժերի կողմից շտապօգնության մեքենաների եւ առողջապահական օբյեկտների թիրախավորումը հանցանք է միջազգային մարդասիրական իրավունքի եւ միջազգային կոնվենցիաների կոպիտ խախտում։ Այս մասին նշված է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության տարածած հաղորդագրության մեջ։ Արձանագրված փաստերը ներկայացվել են առողջապահության համաշխարհային կազմակերպությանը եւ փոխանցվել միջազգային մի շարք խողովակներով, ակնկալելով, որ սանձազերծված ագրեսիան կդատապարտվի եւ կստանա համարժեք գնահատական։ Սա ի դեպ միակ ոլորտը չէ, որտեղ թշնամի խախտել է միջազգային մարդասիրական իրավունքը։ Այդ խախտումների մի մասի արդիվ Հայաստանյան իրավապահ կառույցները և մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակն արդեն դիմել են միջազգային կառույցներին։ Հայաստանը դիմել է եվրոպական դատարան պահանջելով միջանկյալ միջոցներ կիրառել ընդդեմ Ադրբեջանի։ Այս մասին հայտնում է միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներկայացուցչի Facebook-յան էջը։ Ներկայացված դիմումները վերաբերում են Հայաստանի քաղաքացիական բնակավայրերի թիրախավորմանը, քաղաքացիական բնակչության և ռազմագերիների հիմնարար իրավունքների պաշտպանությանը։
Հայաստանի դեմ Ադրբեջանի սանձազերծած ռազմական ագրեսիայի ֆոնին Թշնամի երկրի ազգային ավիափոխադրող Ազալի օդանավերը, որոնք մինչ օրս Հայաստանի երկնքով են իրականացնում Բաքու-Նախիջևան-Բաքու ավիահաղորդակցությունը, այսօրվանից սկսել են բոլոր թռիչքները կատարել Իրանի տարածքով։ Մինչև այսօր Հայաստանի երկնքով էր իրականացվում նաև Թուրքիայի ազգային ավիափոխադրող Turkish Airlines-ի Ստամբուլ-Նախիջևան-Գանջա, Ստամբուլ-Չվերթի-Նախիջևան-Գանջա, Ստամբուլ հատվածը։ Սակայն այսօր արդեն թուրքական օդանավը Նախիջևանից Գանջա մեկնելու համար մտել է Իրանի օդային տարածք, իսկ Գանջայից Ստամբուլ մեկնելիս Վրաստանի տարածք։ Հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետության վրա լայնամասշտաբ հարձակումն Ադրբեջանը սկսել է մոտ 24 ժամ առաջ, սեպտեմբերի 13-ի կեսգիշերին, կիրառելով ականանետային հրթիռահրետանային միջոցներ, անօդաչու թռչող սարքեր, կանխամտածված և նպատակաուղված հարձակման թիրախ են դարձրել խորը թիկունքում գտնվող քաղաքացիական օբյեկտները և ռազմական գործողություններին անմիջականորեն չմասնակցող քաղաքացիական բնակչությանը։ Մասնավորապես հարձակման օբյեկտ են դարձվել Սյունիքի և Գեղարքունիքի մարզերի բնակավայրերը, Կապան Ճակատեն ավտոճանապարհի վրա թիրախավորվել և խոցվել շտապօգնության տարբերանշանը կրող ավտոմեքենան։ Ժամանային իրավիճակի մասին տեղեկություններ է հաղորդել Հայաստանի խորհրդարանում կայացած հանդիպման ժամանակ Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Ժամաներում իրավիճակը անփոփոխ է, հայկական կողմի զոհերի պաշտոնապես հայտարարված թիվը այս պահին 49 է։ Հայաստանի ազգային ժողովի նիստերի դահլիճում լրության ռոպե է։ Հարգում են Հայաստանի Հանրապետության դեմ կեսգիշերին սկսված ադրբեջանական ագրեսիայի հերթական ալիքի հետևանքով զոհված մեր հայրենակիցների հիշատակը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հետաձգում է նախորդ օրը քննարկված նախագծերի քվեարկություններն ու օրակարգային հարցերի քննարկումը։ Խորհրդարանում է նաև Հայաստանի ընդդիմությունը, եկել են խնդրին միասնական լուծում գտնելու։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի համաձայն օրենսդիր մարմինը ադրբեջանական հարձակման վերաբերյալ պատրաստվում է ազգային ժողովի հայտարարություն հրապարակել։ Ստեղծված իրավիճակում մենք թե մեր ժողովուրդը, թե մեր քաղաքական ուժերը պետք է լինենք մաքսիմալ միասնական։ Այս իրավիճակում մենք չենք կարող քաղաքական տարաձայնությունների և այլ տարաձայնություններին տեղ տալ։ Ժամը 11-ին Հայաստանի Հանրապետության խորհրդարանում վարչապետ Նիկոլ Փաշինյանն էր, ներկայացնում է հայ-ադրբեջանական սահմանի իրավիճակն ու պատասխանում, ինչու է այս ամենը տեղի ունենում։ Ժամը 11-ի դրությամբ ունենք 49 զոհ, թիվը վերջնական չէ, հավելում է Փաշինյանը։ Արձանագրենք, որ բոլոր այն պնդումները, թե Հայաստանի զինված ուժերը դիմել են ինչ-որ սադրանքների և Ադրբեջանի գործողությունները եղել են ի պատասխան հայկական զինված ուժերի գործողությունների, բացարձակապես իրականությանը չեն համապատասխանում։ Բրյուսելյան վերջին հանդիպումից է փակագծեր բացում Փաշինյանը։ Ադրբեջանը հրաժարվում է խաղաղության բանակցությունները վարել նաև Հայաստանի առաջարկած սկզբունքների հիման վրա։ Նշում է, որ անհամաձայնությունն առաջին հերթին Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացով է պայմանավորված։ Ադրբեջանի դիրքորոշումը, որը արտահայտվում է կամ արտահայտվել է բանակցային գործընթացում, հետևյալն է, որ նրանք ասել են, որ չեն ուզում Հայաստանի հետ քննարկել Ղարաբաղի հարցը, որովհետև իրենց դիրքորոշումն այն է, որ Ղարաբաղի հարցը լուծված է կամ առնվազն դա Ադրբեջանի ներքին հարցն է։ Ադրբեջանական կողմի հետ ունեցած հաջորդ անհամաձայնությունն Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության ներկայացրած 5 կետում նշված փոխադարձ տարածքային ամբողջականության ճանաչմանն է վերաբերում։ Վարչապետը հարցեր ունի, որոնց պատասխանն Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիևի հետ ունեցած մի շարք հանդիպումներից հետո ինքն էլ չունի։ Ադրբեջանը Հայաստանի տարածքային ամբողջականություն ասելով արդյոք նկատի է ունենում նաև այն տարածքները, որոնք կամ 2021 թվականի մայիսի 12-ի իրադարձությունների արդյունքում կամ առաջին Ղարաբաղյան պատերազմի ընթացքում օկուպացվել են Ադրբեջանի կողմից։ Հայաստանի Հանրապետության տարածքով ճանապարհների բացմամբ ու ապաշրջափակմամբ են շահագրգռված Հայաստանի իշխանությունները, բայց ոչ միջանցքային տրամաբանությամբ։ Մեր դիրքորոշումը եղել է և շարունակում է մնալ հետևյալը, որ Հայաստանի Հանրապետության տարածքով մենք չենք պատրաստվում որևէ մեկին միջանցք տրամադրել։
Pahi Haramayakane Varchapete Hnaravor Bolor Michotsnerov, Hayastani Hanrapetutyan Taratskayin Ambogchakanutyune yev Inkinishkhanutyune Pashtpanelne Hamarum. Yerkrum minch ais pah razmakan drutyun chi haytararvel. Dirkayin u taratskayin korusneri massin arajum taghekutyuner chkan. Armina Petrosyan, Orlaratvakan. Հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, հիշեցնեմ, որ օր լրատվականը աշխատում է արտակարգ ռեժիմով և եթերում կլինենք վաղը ժամը 12-ին։ Շնորհակալություն ուշադրության համար, թող խաղաղ լինի գիշերը։